Հարգելի պարոն Արշակյան, ղեկավարվելով Սահմանադրության 108-րդ հոդվածի 4-րդ մասով, ինչպես նաև Ազգային ժողովի կանոնակարգ Սահմանադրական օրենքի 20-րդ հոդվածի 2-րդ և 3-րդ մասերով, ներքոստորագրյալ պատգամավորներս միացել ենք 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված ռազմական գործողությունների հանգամանքների ուսումնասիրման նպատակով քննիչ հանձնաժողով ստեղծելու առաջարկությանը։ Հանձնաժողովի քննության առարկանը։ Առաջին, 2020 թվականի սեպտեմբերի 27-ի ռազմական գործողությունների սանձազերծման նախադրյալները, պատճառներն ու պայմանները, պատերազմի ժամանակագրությունը, հայկական կողմի կրած կորուստները։ Երկրորդ, արձանագրված անհաջողությունների քաղաքական և ռազմական պատճառները և դրանց նպաստող պայմանները։ Երրորդ, պաշտպանության ոլորտի ղեկավարման և կառավարման համակարգը, պատերազմին նախորդող ժամանակահատվածում պաշտպանության ոլորտում սահմանված նախապատրաստական գործողությունների ընթացքը։ Չորրորդ, զինվորական ղեկավար մարմինների և պաշտոնատար անձանց գործողությունների ընդունված որոշումների օպերատիվությունը, դրանց համապատասխանությունը և համարժեքությունը ստեղծված օպերատիվ ռազմական իրավիճակին։ Հինգերորդ, դուրը խնդրում եմ փակեք, հա՞, ռազմական գործողությունների ընթացքում և դրանից հետո հարուցված քրեական գործերում ռազմական իրադարձությունները հաստատող կամ հերքող փաստական հանգամանքների ուսումնասիրությունը։ Վեցերորդ, զինված ուժերի ապահովման, թիկունքային սպառազինության, մարտական պատրաստության, մարտական հերթապահության կրման կանոնների կատարման, զորքերի համալրման, զորքերի ծառայության, հետախուզական գործնեության վիճակի ուսումնասիրություն։ Յոթերորդ, բանակցային գործընթացը 44-օրյա պատերազմի ավարտը։ Հանձնաժողովի իրավասության ոլորտը պահանջել և ստանալ պաշտպանության ոլորտին առնչվող նորմատիվային և ոչ նորմատիվային ակտեր, հրամաններ, հրահանգներ, ծառայողական քննության նյութեր, զեկուցագրեր, տեղեկանքներ, կոլեգիայի և ռազմական խորհրդի հաշվետվությունները, փաստաթղթերը, զեկուցագրերը և այլն, այդ թվում գաղտնության ռեժիմ ունեցող։ Երկրորդ, պահանջել համախսան քնչական մարմիններից պատերազմական գործողությունների ընթացքում հարուցված քրեական գործերում ռազմական իրադարձությունները հաստատող կամ հերքող փաստական հանգամանքների մասին տեղեկատվություն, անհրաժեշտության դեպքում հրավիրել քնչական մարմինների պաշտոնատար անձանց։ Երրորդ, հանձնաժողովի նիստերին հրավիրել պաշտոնատար անձանց բարձրագույն սպայական կազմի ներկայացուցիչներին, ինչպես նաև այն անձանց, որոնք ներկայացրել են հանձնաժողովի իրավասության ոլորտին վերաբերող տեղեկություններ։ Չորրորդ, Ազգային ժողովի կանոնակարգ սահմանական օրենքով քննիչ հանձնաժողովին վերապահված այլ լիազորություններ։ Հանձնաժողովի լիազորությունների ժամկետը սահմանել 6 ամիս։ Դուք գիտեք, որ ըստ կանոնակարգ օրենքի 6 ամիս, եթե անհրաժեշտ է, ևս 6 ամիս հանձնաժողովի իրավասության ներկայացնել Ազգային ժողովին և դրական որոշման դեպքում ևս 6 ամիս ավելացնել։ Հարգելի գործընկերներ, այսօր մենք պետք է քննարկենք, նախ մինչև աշխատակարգի մասը անցնելը, մամուլում հրապարակում եղավ, որ պատիվ ունեմ և Հայաստան խմբակցությունները որոշում են կայացնել չմասնակցել իշխանությունների ստեղծած քննիչ հանձնաժողովի աշխատանքներին։ Չեմ ուզում քննարկեմ հիմնավորումները, ես դրանից հետո նամակ եմ ուղարկել մեր գործընկերներին, պատիվ ունեմ և Հայաստան խմբակցության պատգամավորներից 4-ին, հանձնաժողովի անդամներ Տիգրան Աբրամյանին, Արթուր Ղազանյանին, Գեղամ Նազանին և Գեղամ Մանուկյանին։ Հարգելի գործընկերներ, նկատի ունենով Հայաստան և պատիվ ունեմ խմբակցությունների կողմից այսօր տարածած հայտարարությունը, 2020 թվականի սեպտեմբերի 28-ին սանձազերծված ռազմական գործողությունների համագամանքների ուսումնասիրման նպատակով օրենքի ուժ ստացած քննիչ հանձնաժողովի աշխատանքներին մասնակցելու հետ կապված խնդրում եմ պաշտոնապես հանձնաժողովին տեղեկացնել մասնակցության վերաբերյալ ձեր որոշման մասին։ Քանի որ գրավոր չեմ ստացել, այս մեր գործընկերները այսօր այստեղ են, գուցե հստակություն մտցնեն, կարող եմ, պարոն Մանուկյան, այս հարցի շուրջ, որտեղ դրանից հետո պետք է իրավական արդեն մենք կմտնենք ընթացակարգի մեջ, իրականում մեր գործընկերները մասնակցելու են, թե չէ, որտեղ հայտարարությունը դա իրավական որևէ հիմք չի տալիս դրան։